Փորձեք կարդացեք ու կհամոզվեք, որ դա ես ճիշտ եմ ասում։ Խոսքի Կենդրիկ Լամարին պետք է կանչենք, հա, բայց սկսենք բռնենք, որ аэропորտը փագին, ասենք դե լավ, ասենք աղասը ստե ինչ Կենդրիկ։ Իսկ թվում է ադբոյ չեր տվեին ինքը այդ ընթացքում, դրել էր կողի։ Աղբերս հիշում ես, չէ՞։ Ահա, հեսա կասեմ։ 30 վայրկյան։ Հետևը կանգնած շիրմի, բացում էի, իրանք խաղում էին, փակում էին։ Այսքան վաղ նստած երբ այնքին պարոդիա անել։ Իսկ մտածեիր աղբերս փարք շատ, ասենք Երևան փող բան, այսքան պատոշություն չէր, չէ՞։ Ասել եմ նույնիսկ ինձ կարակ փող չտակ։ Ինձ պետք է այս հնարավորությունը, որ ես TV-ով կարենամ ինձ ցույց տամ։ Նայ քայլից քայլ կատարելուց ջոգիր, իտոգում կարևոր է այդ քայլը արած մարդուց ինչ որ բան վեկալել։ Արա, պրոստը որ մարդիկ մտնում են տենում են շինանյութի հետ խանութի ֆորմով, ես իրանց ունիտազ եմ ծախում։ Գլենդելի հայ է էսի դառը էլի։ Արախի հիմա չէ։ Այդ երեխեքն են, չէ՞ քեզ ռեյտինգ բերում։ Բավարի դե չես կարող ազատվելից քեզ ասեմ կամ հետը։ Որ ցրում ապե, զանգում ես ցրում ակում։ Ժոգում ես է որ ցրում ա, տանը ոտը ինքծած։ Արա ոտը ինքծած սմուշկա է չրթում կողքից գրեչկա է ուտան։ Երբ որ կգաս կհասնես տեղ գոնե, որ մարդիկ քեզ 10-ից 4-ը 3-ը փողոցում կտենան կասեն այ ես են մարդն է։ Դաժե դժվար է մի քիչ sense հիմա քեզ բարևելը, որովհետև sense որ օֆիցիալ կարգավիճակ չկա էլի, բարև աղաս։ Դու կարաս հենց սկիզբը տենց սկսես։ Բարև։ Չէ, քնածը։ Գուկ, բարև աղաս։ Աչքերը բարև ումա։ Բարև աղաս։ Կուզենայի վապերով ասեի խի խոսքի էլի աղասին, որտեվ կարար տարբեր, չգիտեմ, շատ մարդիկ գիտենք, շատ դիտարկի, բայց ասենք նայ պետք է ոնց բացատրենք խոսքի Կենդրիկ Լամարին պետք է կանչենք, պրոստը բայց սկսենք բռնենք, որ аэропորտը փագին, ասենք դե լավ, ասենք աղասը ստե ինչ Կենդրիկ։ Հա, չէ, ինքը շատ ուրախ ենք, որ եկար, որտեվ հաստատ լիքը հիշելու բաներ կար ու էսի այն ֆորմատն է, որով կարանք լավ շատ բաներ կան էլի։ Մարդկանց էլ ինձ թվում է հետաքրքիր կլինի, որտեվ քո պատմությունը ինքը շատ հետաքրքիր է։ Հիմա մենք մտածում ենք ամեն ոլորտից կարանք ասենք ինչ-որ մեկ մարդ հրավիրենք, որը պրինցիպի լիքը մարդիկ լիքը ձևի հաջողությունն ասել, բայց այն ոչ ստանդարտ ճանապարհը ինչ ոգելով մաքսիմալ շատ ասենք հետաքրքրություն է ներկայացնում էլի։ Խի կոնկրետ քո դեպքը ասեմ ինչն է հետաքրքիր, որովհետև զուտ ժամանակի ընթացքում քեզ ճանաչելով եկել ենք նրան, որ դու միշտ ես եղել հումորի ու առհասարակ ես entertainment-ի աշխարհի մարդ, բայց կյանքի ինչ-որ этаպում սառացրել ես, բայց ոնց որ կոպիտ ասած ճակատագիրը քեզ էլի հիշացրել է, որ հեսա քո աշխարհը ու ոնց հասկանում ենք Все-таки գտնվել եմ Պադոշ, տենց ճակերտներ։ Հա, Պադոշը էդի լավ բան է, սենց ասենք, էդի մեր խոսքի ենք անում լավ բան։ Կոպիտ ասած դու միջև վերջ պայքարել հասել ես այդ բանին։ Իմ կավենի ինգերներն են ինձ միշտ ասում, ասում են մեջներից Պադոշը դու գտնվեցիր, որ հա իրականում դուք լավ գիտեք, բազմիցս ասել եմ այդ պատմությունը, ես տենց խաղում էի կավեն ժամանակին 9-րդ դասանից սկսած, բան տենց մեր Վանաձորի համալսարանի թիմում բան մի խոսքով Ռուսաստան ու Ուկրաինա տենց գնացինք բան, բայց քանի որ ես մտածում էի որ Վանաձորում կավեն խաղալով ոչ մեկ քեզ չի նկատի, դա ուղղակի տենց զբաղմունք էր, հոբի էր, բան տենց ժամանակ ու ինձ օրինակ հաճելի էր, էլի մինչև այսօր դա մարդու մեջ պետք է լինի, ինձ թվում է որ ինքը մտնում է բեմ, բարձանում է բեմ ու ինքը կարողանում է ծիծաղեցնի բազմաթիվ հանդիսատեսի մարդկանց, դա օրինակ ինձ դուր է գալի։ Հետո երբ որ տենց որոշ հասկացա, որ Վանաձորում կավենը այդքան էլ ապագա չի իմ համար, բնականաբար որպես հիմնական գործ պետք է գտնեի, այսինքն աշխատեի, գումար աշխատեի, տուն պահեի, մի խոսքով ես ինձ պահեի։ Ընդունվեցի ինչ-որ մի հատ շինանյութի խանութ ու սկսեցի տե աշխատել, հետո ամուսնացա, երեխեք ունեցա բան ու այդ ընթացքում այդ գործով էի իմ տունը պահում, բայց միևնույն ժամանակ այն որ տենց հա կավեն էի էլի անում, կազմակերպում էի, խաղում ենք, թիմ ունեինք տենց։ Այսինքն ամեն հնարավորություն все-таки հումորի մեջ Այն որ միա այսքան հնարավորություններ ելնեմ, կավենով զբաղվում ենք հաստատ։ Ասենք 5 րոպե ժամանակ ապրես, հա, այն որ ուղղակի երբ որ հերթը հասավ նրան, որ արդեն շատ յավնի էլի, այն որ sense շատ պարզ սկսեց կավենը խանգարել հիմնական գործից, այսինքն, չգիտեմ,
գործիցս դուրս էի գալի գնում էի փորձի բան այսենց տենց տնեցիքս ծնողներս կինս քուրս այնտեղ կողքից բան են որ սենց կողքից մտնում են ինչ կավեն եկամարթես բան 30 տարեկան ես կոմ ենկոմ գործովը զբաղվի տուն պայ կավեն ապագա չի քեզ բան Այն որ sense միտեղ մտածում ես ասում ես ճիշտ են ասում всё-таки երեխատեր մարդ բան աշխատեն բան ինչ կավեն մեկը բան չկա հա հասկացանք սիրած զբաղմունք հա բայց գոնե փող չկա մեջ էլի մի քիչ Տենց մի քիչ սկսեցի կավենից այն որ ասում ես կողքի քաշվել բան մի որոշ ժամանակ դադար տվեցի հետո զգում եմ որ չէ հələ մեջս տանց էփում է ինչ որ մի բան այն որ ամեն հնարավոր բանը օգտագործում ենք ճակատագրականը այդ եղա որ Երևանից ուսանողական լիգայի 5-ամյակն էին նշում։ Տենց ծանոթ մարդիկ կային, կանչեցին, ասեցին ձեր լորվա կոլորիտի թիմը բեր, այստեղ խաղան ու բան հերոստանգերություններից մեկը պետքա նկարահաներ ու եթեր տար։ Տենց ասեցի, հա, խի չէ որ տղեկին ասեցի գնացինք խաղացինք ու եթեր գնաց ու հենց այդ եղավ ճակատագրական, որ մեր համատեղ պրոյեկտի, ստենդափի պրոյեկտի պրոդյուսերը նկատեց ու ասեմ առաջինը աղբերս անունս Ռուբեն է ցավը տանեմ լավ է ես չգիտեի ես այդ հա ապե ես այդտեղ կանգնած եմ այդ տեղեկությունը հաստատում եմ ապե սենց ասեմ ծննդի սորն ա եղել դեկտեմբերի 19-ին իմիջալուց ծնունդս դեկտեմբերի 19-ին հա նվերները հիմիկվանի նվերները պատրաստ եք հա ծննդի սորը տենց գիրովական ընկերներից հետ բան նստած խմում են բան իրիկունը ժամ 8-ի կոմենա զանգ ա գալի խամ համարից Ալո ասում եմ ով պրոստը չի հասկանում հա ով չի կներեք պրոստը մենք գիտենք շատ նման է էլի բայց ալո ասում եմ ալո աղբերս բարյոր ասում եմ բարյոր անունս Ռուբեն Անգեր ասում եմ հա ոնց ներկայացավ էդի ասել հա ասավ բանա Armenia TV-ից եմ քեզ զանգում սցենարիստ եմ ասեցի հա լսում եմ աղբերս նայ սենց հա մենք մի հատ ստենդափ հաղորդում ենք ուզում արդեն նկարահանենք տենց հաղորդման պրոդյուսերը ուզում է քո հետ մի հատ խոսա երբ կարաս գաս TV ես ճիշտ ասած այդ ժամանակ մտածեցի տենց ինչ որ պրոստեն որ մասովկա կանչում են նկարվում մի անգամյա ինչ որ տենց հա չգիտեի ինչա Դες կոպիտ ասած ցրելու արեցի, ասեցի եղբայր ասի թող տոները անցնի հանորտային, դենց հունվարի 10-ի կոմեր կհասկանանք, պատկերացի դեկտեմբերի 19-ն, այն որ ցրեցի։ Всё, օքեյ, ախպերս, եղավ, լավ։ Անջատեցի տենց էլ ուշադրությունը չդարձրինք, խմեցինք բան, կեր ու խում, եկավ հունվարի 10-ը զանգեց։ Զանգեց, հա։ Դա ինքը այդ հարցերով ծայրահեղ Ապրես մանյոր։ Նույնի տոնը ձեր։ Բրատ հիշում ես, Իստում ադբոյ չեր տվել ինձ։ Դրել էր կողի։ Ախպերս հիշում ես, չէ՞։ Հետո որ ասավ հիշում ես, չէ՞, զանգել է ու իրոք հիշեցի, արդեն այդ վաղ մտածեցի որ կարա լուրջ բան լինի, որովհետև երբ որ անլուրջ բան ալնում, իրանք հասկանում են որ դու իրանց ցրում ես, էլ քեզ մոտիվացիան էլ է քիչ իդոգում, հա։ Հետո որ էլի զանգեց, հասկացա չէ որ կարա լուրջ բան լինի, ասեցի օքեյ, մի երկու օրից կգամ, եկա հանդիպեցի, ոբշեն պրոդյուսերին տենց Մնոյանին հանդիպեցինք, խոսացինք, պայմանավորվեցինք սենց մի հատով, այսինքն մի անգամ պետքա ես ստենդափ անեի ու վերջ։ Հա, տենց է։ Փորձնական, հա, ինչ որ տենց այնքանը հասկանանք ոնց է ինքը անցնում, կողքից տենց կոլորիտ լինի բարբառային։ Ասեցի օքեյ ու տենց կամած հա 0-2-ի բան։ Մեկը 2 դարավ 2-ը 3-ը 9։ Ռուսերեն ասած իտակ началось, էլի։ Итак, началось всё сначала։ То есть կարանք սենց իտոգի գանք ախպեր, որ իտոգում լիքը մարդ ովքեր մտնում են TV, հա, տենց անկեղծ ասենք, յանք սիրում են տենց փարք բան։ Հիմա կոմոդ բացարձակ եթե խոսքի այդ մոններ մոտիվացիան, то есть մտածեիր ախպերս փարք շատ, ասենք Երևան փող բան, այսքան պատոշություն չէր ան, չէ՞, քեզ պրոստը պահել այն որ դզում էր քեզ ախպերից։ Ինձ նա ես սենց ասեմ, խոս ջան, եթե ինձ մոտիվացներ փողը, փարքը, չգիտեմ, ես մտածեի որ տենց բաներ կարա լինի, հավատա ես կարող չհասնեի ստե։ Որովհետև այն մարդը, ով որ ինքը պետքա 0-ից սկսի ու հենց 0-ից սկսելուց ինքը միանգամից մտածում է փող աշխատելու մասին, իր մոտ չի լինելու, դա սխալ է։ Դա չի ստացվում։ Իտոգում կջարդը չէ, ինչ որ պահի հետ եմ ուզում հասկանալ։ Ապրես, ես հենց եկել եմ հենց ամենասկզբից, ես ոչ գումար եմ խոսացել, ոչ մի բան չեմ խոսացել, ես ասել եմ նույնիսկ ինձ կարաք փող չտաք, ինձ պետքա այս հնարավորությունը, որ ես TV-ով կարենամ ինձ ցույց տամ։
այ ամենակարևոր խնդիրը իմ մոտ դա է եղել, որ ես տարիների ընթացքում հարթակ չի եղել, որտեղ ես ինձ կարամ ցույց տամ, մենակ Կավենի Վանաձորյան բեմն է եղել։ Ինձ հիմա հարթակա ընձեռնվել, ես փողը չեմ նայել այդ պահին։ Ասել եմ, ես պատրաստ եմ մի սեզոնա, երկու սեզոն ախպեր, ես փող չեմ ուզում։ Ես գամ ինձ հնարավորություն տվեք, ես գամ ինձ ցույց տամ, այդքան բանն է իմ ուզած եղել։ Նոր փողի մասին, այսինքն այդ ֆինանսական ամեն ինչի մասին, ես սկսել եմ մտածել արդեն ստենդափի 3-րդ սեզոնից, 3 սեզոն գնաց, 2 սեզոն բացարձակ ես դաժե չեմ իմացել հաջորդ սեզոնի իմը ինչքան է լինելու։ Պրոստը կայֆ էր ստանում, չէ՞։ Ես ինձ դզում էր, հա։ Հետո արդեն 3-րդ սեզոնից հետո, երբ որ վերջացավ սեզոնը, արդեն մենչը Արմենը Պետրոսյան առաջարկեց հենց վերջի հաղորդման նկարահանումից հետո։ Արդեն երևի ինքը գիտեր, որ էլ չի լինելու ստենդափ, մենք չգիտեինք հələ։ Առաջարկեց Full House-ը։ Բնականաբար Full House-ին ոնց կարա չհամաձայնվես, որովհետև այսօր Հայաստանի 98% դերասանները 98% առանց չափազանցելու հաստատ ուզում էին Full House-ում նկարվեն։ Սիթքոմային փորձում ճիշտ է, ամենաշատ ջանքը ես եմ ներդրել, որ իմ մոտ ստացվի այդ ամենը, բնականաբար ստացվում է։ Ինձ կողքից իրանց խորհուրդներով ոնց ասեմ, հեռուստատեսային սիթքոմային պահվածքով, կեցվածքով բավականին չափ օգնել են Գոքորը, Գրիգորը Դանիելյան ու Մարջան Ավետիսյան, իրականում, որովհետև նախ իրանք փորձառու դերասաններ են, տաղանդավոր մարդիկ են։ Ես ստենդափից տենց Կավենից ստենդափից դուրս եմ եկել, մտել եմ, ոնց որ գիտես, ոնց որ stage մտնես ստե։ Ահա։ Պատկասիր այդ մեծ լոքը մի քիչ շատ ռիսկային է, էլի։ Հիմա պետքա կարենաս այդ վերևում մնաս։ Եթե հանկարծ ճիշտ չպայես, քեզ վրաս կգնես էլի ստե։ Դրա համար այն որ sense կարճած, այսենց այդ օգնությունով, բանով մի քիչ հրելով, հասա այդ ամեն ինչին ու էլի եմ ասում, դա իրականում Գրիգորը ինձ շատ է օգնել իր խորհուրդներով, իր ոնց ասեմ, սիթքոմային կերպարով, չգիտեմ, պահվածքով, դեմքի միմիկաների պահվածքով, մի խոսքով փորձի փոխանակում է, էլի։ Հա, ուղղությունները, իրանք տենց ուղղությունները կարեցել են տան, ես ճիշտ եմ ընկալել ու արդեն ընկել եմ հունի մեջ։ Մի հատ պերիոդ կար, ես այդ հիշում եմ, էլի, որովհետև այդ ժամանակ շուտ-շուտ իրար հետ կոֆե էինք։ Դու եմ ինչ պատմել, այդ արքիրը, ստենդափային այդպես բաներ։ Չէ, նայ, մի հատ էտապ կար, երբ որ աղասը համ նկարվում էր ստենդափում, համ իր գործին էր մշտական, վերոնշյալ շինանյութի խանութում, ու այդ վստահ եմ ընթացիկ լիքը տենց ինչ-որ տարօրինակ բաներ են եղել, որ խանութ եկածող մարդիկ քեզ ճանաչել են, բան։ Արա շատ բաներ։ Ներկա ոցեր ասեք։ Ապա ես չէի նեղվում իմ գործից, պատկերացրի։ Այդտե նեղվելու հարցը չի։ Այդտեղ մի հատ ուրիշ բան է, դիսկոմֆորտ է մոտը, էլի ապրես, այն որ նես չի որ ես ամաչում եմ, որ ես համազգեստը հակս։ Արա, պրոստը որ մարդիկ մտնում են, տենում են շինանյութի հետ խանութի ֆորմով, ես իրանց ունիտազ եմ ծախում։ Արա պատկերացնում ես, ապա մտնես խանութ մի հատ հայտնի մար, մտնես Գերմանիա ինչ-որ մի հատ խանութ։ Իգեա մտնես Արման Հովանեսյանը։ Արման Հովանեսյանը ունիտազ ծախես։ Մոտը դբան չի ելնի։ Մի տեսակ այլ։ Հա, հիմա էդ էր զուտ, թե չէ ես իմ արած գործից ված չէի ես գնում։ Ու լիքը տենց խնդալու բան ա եղել, չնայած այդ գործը դրանով կլենտները շատ անում էին, ով մտնում են խանութ, ասում են ուզում ենք աղացում ես սպասարկի, հետո ջոգի չեմ ձգում, սենց Full House-ի առաջարկներն եղավ, հաջորդ առաջարկ արեց մենչը, հաջորդ օրը գնացի դիմումը գրեցի։ Ինչքան վաղ աշխատեցիր։ Այդ կարգավիճակով, այդ ձևով։ Որ միաժամանակ որ երկու բանի մեջ էի։ Հա, մի տարի։ Մի տարի տենց Մի տարի այդ բանի մեջ էի ես։ Ախպեր ես օրինակ շատ ես հիշում եմ աղասի մոտ դա շատ խառը պերիոդ էր, որովհետև մեկ Վանաձորում էր, հետո գալիս էր Երևան։ Գալիս էի ստե ստենդափով գալիս էի ստե, նկարվում էի, հետ էի գնում, ընդ ոբշեմ սենց խառը Հետո այն որ նառիսկ 50-50 վերկացա ընտանիքիս հետ տեղափոխվեցի Երևան, հետո հենց բրծավ ստենդափ արդեն Full House-ը հենց առաջարկեցին, ապա առանց մտածել եմ որ հաջորդ օր առավոտը ժամը 8-ին այսպես աշկերտս բացել եմ, նստել եմ ավտոն, գնացել եմ դիմումը գրել եմ, դուրս եմ եկել։ Քո մոտ է կար տենց բան ախպեր ինչ որ դու պարդալինի դու էլ էր աշխատում խոսքի ստենդափեր անում, հա, իմ մոտ բան էր, իմ բախտը համեմատաբար բերել էր, որովհետև ես բան էի, օֆիսային աշխատող էի, արտաքին աշխարհի հետ շատ չի շփվում, բայց արդեն այն որ այդ բանը սկսել էր էլի, դες մեր հայերի մոտ բան կա էլի, ասենք այն որ չեն գա ասեմ խոսքի աղաշ ջան խոսքի, գուգո ջան, խճո ջան, նայել եմ հաղորդումը շատ լավն է, բան ապրեք, ախպեր
Էս տելևիզորով են քեզ տենում բան, որ հերվից են գալիս sense մի տեսակ էլի։ Քո սեգմենտը լավ է, причем խոսքի աղասին կարող ամեն տիպի մարդ հա, ապա չգիտեմ քեզ չէ տարօրինակ մարդիկ են վերջի ճարի։ Տաքսիստների չէ գազի կարող։ Իմը շատ խառն է, ես կարամ բացայի դեպք պատմեմ, ավտոյի հոտ ծախող։ Ավտոյի հոտ ծախողը Ռուբոյի հետ գնացել էինք իր ավտոյի հետ կապված ինչ-որ գործի ու այդ ավտոյի վարպետը տենց ահավոր լավ սպասարկեց, որովհետև տեսավ որ ինչ ճանաչեց ստենդափից բան, ու այդ Ռուբոն դրանից հետո հենց գնում է ավտոն սարքելու, զանգում է որ հետո գնա։ Ջոգի բռնել է կա։ Ապեգրգաս այնտես, բայց ասեմ ստենդափի 3 սեզոն ա եղել, 3 սեզոնի ընթացքում էլ իմ սցենարները գրել ենք ես, Գուգոն ու Ռուբոն։ Հիմնականում 90%-ը մենք ենք գրել, ու էլի մարդիկ կային, ովքեր միջամտություն անում էին, բայց հիմնականում 3-ով ենք արել։ Ու Вообще Ռուբոյի այդ սկիլերը պետք է ասենք, որ իր Սկսիր դու սկիլ միլ ասպերես դինս պետք է։ Հələ անգլեն Գլենդելի հայ է էսի դառը էլի, եթե դու բան չես արել, այսքան վաղ խոսքի հետ ես այնց ակտիվ չես։ բանը Գլենդելի հայ է Գերմանիայում ապրող։ Գերմանիայում ապրում։ Այս վերջի этаպում մի քիչ տենց շատ չեմ հետևում, բայց ասենք դու էլ ես տենում հասարակությունը մի այլ կարգի սումա բացվել բան, ջահելությունը չի նեղվում, հա, կա TikTok, կա Instagram, YouTube բան եւ այլն, այսինքն ով ինչ կրեատիվ լուծում գտնում է, որ ինքը կարա կիսվի հանրության հետ, այդ անում է։ Ըստ քեզ ռիսկ կա, որ կարող է արդեն իրոք TV, sitcom բան այդ ամեն ինչը մանրից ստվերի տակ մնա, TikTok, Instagram-ը գա առաջ, այսինքն դու որպես մարդ, որ այդ ամեն ինչի մեջ ես, այդ ամեն ինչից հաճույք ես ստանում, հեշ մտածում ես, արդեն վլոգեր դառնաս կոպիտ ասած եւ այլն, էլի այնպես։ Չէ, բացարձակ Գուգ ջան, որովհետեւ ինչքան ուզում ա լինի, օքեյ, այսօր հասարակությունը աշխարհի ինտերնետի վրա է, այսօր չգիտեմ, Instagram, Facebook, հա, TikTok, YouTube, բան, տենց ծփում է բան անում, բայց TV-ն միշտ Իրանը անում է։ TV-ն միշտ այստեղ է։ Պատկերացրիր, այսինքն հիմա դու ոնց ես պատկերացնում Full House-ը TV-ով չգնար, գնար Instagram-ով, տենց ռեյտինգ կամ YouTube-ով մենակ, չէր լնելու տենց, էլի։ Ես մտածում եմ, որ օքեյ, այնտեղ կարա շատ լավ բաներ եղնի, այնտեղ ջահելությունը այնտեղ է միշտ, բայց TV-ն միշտ իր տեղը պահում է, միշտ, որովհետև TV-ն մնում է TV, ասենց ասեմ, որովհետև չի կարա համացանցի պրոստը TikToker-ը, հա, տենց այն որ, չգիտեմ, challenge-ներ են սենց անում, բան ակնոցները գցում են, սկսում են սենց, չի կարա այդ TikToker-ը դառնա դերասան ու TV-ով նկարվի։ Ինքը TikTok-ում ինչ ուզես կարա անի։ Բայց հակառակը կարա, չէ՞, էլի։ Հակա ես օրինակ կամ TikTok-ում, Instagram-ում կամ ես ինչ ուզեմ կարամ անեմ այդտե։ Ու նաև TV-ում պատկերացրի, բայց ինքը մենակ TikTok-ում է իր հարթակը։ Այ էտա, տարբերությունը էտա։ Տարբերությունը։ Դու ոնց ես մտածում ախպեր այդ բանը, օրինակ լավ ես ճիշտ ասած օպշն կարա է հարթ օպշն այ արա բայց գիտես չէ Այս կամած նստացված երբ ենք իմ բարոձայը արա միշտ արա զանգը մեր ասում էի գուկ կավա 3:08-ին գնանք իրար հետ մի տեն նստենք խիչե որ ախպեր խիչե որ բան ասում էի օքեյ դե տեն ժամը 7-ի կոմեր կզանգեմ արա մեկ է 7-ը չէր ասում 6-ից կես զանգում էր ապա ինչ կա ասում էի բան չկա ապա նայ օփշի ոնց է արա հենց ասում եմ նայ օփշի ոնց է գիտեմ մի բան պետք է կռուտի տանի որ չգա արա որ կա չէ ասենք որ մարդիկ որ հայտնեն են ցիտատ ունեն բան չէ խոսքի ասենք այս մարդը էս բան Google որ խոսի բանը ապա օփշի նայ ոնց է ու ապա նայ օփշի ոնց արա ոնց է ասե նայ իրանք կեթան ընդե մենք արդեն մտածում ենք որ մենք իրար հետ կգնանք ընդե հա դե հա բայց մի հատ խնդրեմ կա ես չեմ կարող Արա զանգեց պրինցիպիա դերը ասեց մտիկոն ընկերով հետ ոնց որ պետք է տեղետ հա ապերի առաջարկը սենց հա որ մենք էլ գնանք ոնց որ բաժեր կանենք արա ասես մտածում ասեմ դե մի 2 տարի առաջվա բան եմ ասում դու կարա ասում դե կգնանք ախպեր կարան գնանք կգնանք բայց մի հատ խնդրեմ կա ասեմ կուտիան ինչ խնդրեմ կա ես չեմ կարող Նորից չես կարող գազավրից ես ասում գամ հետո Նայ, երբ որ դու ունիկալ բան ունես, թե շարմ, թե չգիտեմ, խարիզմա կա, հա, չգիտեմ ինչ ասեմ, բայց դու այնքանով ես ունիկալ, որ ուրիշ շրջապատում նման ընկերներին
Այդ որ տենց անընդհատ ցրում է, անընդհատ խափում է, չի գալի։ Պրիմոյ ասեց էլի։ Արա հա ես ուղիղ ասեմ, որ ցրում ապե, զանգում ես ցրում ա կոմի։ Ժոգում ես է որ ցրում ա, տանը ոտը ինքծած։ Արա ոտը ինքծած սմուշկա է չրթում, կողքից գրեչկա է ուտան։ Ոսկի ասում ապե, հա ապե չեմ կարող, որովհետև հենց հիմա մի հատ Մոսկվա եմ թռնում թափով, մի 10 րոպեով գամ։ Ջոիր ղիավնի խափում հա։ Չի, արա բայց էլի պալյուբոմ ու իր այդ ընկերությունն անում է։ Ուրիշ ընկերներ ապե կասեն, արա դե սուտ ասանա հետը գոր, բայց սաղ էլ ապե արդեն իրան տենց են ընդունել էլի։ Չէ, իրականում լիքը բան կա հետարքի հիշելու, լավ է, որ սենց իք ժամանակը մեկ կարանք տենց խնդալով վերհիշենք, որովհետև Իսկ դու հիշում ես, որ գնա եկար մաֆիա խաղալու հետներս։ մի քանի անգամ եղել է։ Խաղացել է։ Ես Ռուբոն, в общем, համոզինք, ասենք արի հետներս մաֆիա խաղալու գնանք։ Որ ոչ չեմ եղել ես հետո։ Եկամ այսպես նստել, հա։ Համար 7-ի տակ էր նստած։ Ահա, հեսա կասեմ։ Արա 30 վայրկյան։ Ռոպեն անցա։ Վրից ձեն էր գալի ջոյի։ Նայ օբշի ոնց, հա։ Արա ես ու Ռուբոն ընդ բլին կապե, որ ասած նայեք օբշի ոնց է։ Երկուսը լավ բան ասում։ Բայց ես երկուսին չեմ կարող կպնեմ, որովհետև իր խաղավոճին ծանոթ չեմ։ Լավ, հələ որ բան չասեմ։ Լավ, ապա երկուսից հենց հարց տամ։ Հիմա խոսքի երկուստ էլ եղել եք այս բանի, հա, այս հումորի entertainment-ի բանի ոլորտում։ Լավ, նես չի դու չես եղել, արի Ես ձեր մութ անցյալը։ Հա, դու էլ առաջի սեզոն ստենդափը դու եկայիր։ ապա հասկանում ես տարբերությունը, որ ես ինչ որ տենց բան պաշտոնների եմ տիպերը, ես ինձ ներկայացնում, յանում ես գոր չեմ ունեցել ջոգի, այնե Չէ, բալի տեղա մի անգամ։ Սա մատերիալները կան, խեչո։ Սաղ կա։ Սա ախպերես։ Դաժան մատերիալը, որ այն Tommy Hilfiger Mike Diaz հակը նկարվի, հիշում ես։ Հիշում ես պատմությունը։ Դնում ես ամեն ինչ, ամեն ինչ հիշվում է։ Ուրեմն ոնց եղավ Mike-ը բաներ անում, հա, լույսը։ Մայքես Կլեչոտի կամերայի էր լույսը Սարոշկյանը։ Մայքես վառում էր, Լավազում ես էր։ տենց հա Մայկա էի հակել, տենց որոշինք խչոյի Մայք են հակնեմ։ Ամենախնդալու բանն էր, որ ես հիշում եմ այդ անծանոթ աղջիկ այդ բանը անցնում էր, ու չի տենող երկու հատ տղա տկլոր բանը։ Տակրոս հենց այ Հիշում եք այդ պավիլյոնը ինչ խայտարակ ցուրտ էր։ հա ու խայտարակ շոկ։ Նա այդ սեզոնն էլ։ Իմ համար միշտ է շոկ իրականում։ Մի մոռացի ես հելնում էի բեմ 10 վայրկյան հետո արդեն սջուր է։ Լավ, ես էլ, օքեյ, ես էլ եմ ինչ-որ ձևը, բայց ձեր չափ ներգրաված չեմ եղել, ուզում եի հարցնել, ապա հիմա լիքը մարդ նայում է, օրինակ հուսանք, չգիտեմ, կարող է չէ, ինչ որ մարդիկ նայում են, ուզում են հասկանան ախպեր, իրանց համար մի քանի հատ կետ ինչ է պետք անել կամ ինչ պետք չի անել, ախպեր, որ այս ոլորտում կայանա։ Հիմա ինչ որ բաներ աղասը ասեց, հա, խոսքի ընթացքում, բայց մի հատ առանձին, քանի თუ կետով անդառնանք, այս բաները տղեկ ես խորտ կտամ անել, բարձա ինչ էլ հիմա ասենք, նես չի որ գնացին այդ բառացի արին, բայց մենք մարդկանց ովքեր հիմա խոսքի ուզում են կայանան այդ ոլորտում, իրանց համար մի քանի Ես էլի իմ նույն ասածը կասեմ, նույն ասածը այն առումով, որ պետքա ուղղակի շատ ուզել, երբ որ դու ունես մի հատ ցանկություն, մանավանդ այս ոլորտի հետ կապված, այսինքն չգիտեմ, թե սցենարիստ ես, թե հումորիստ ես, թե ուզում ես դերասան դառնաս, թե երգիչ կապ չունի, դու պետքա շատ ուզես, շատ աշխատես քո վրա ու հավատացեք, տաշած քարը գետնին չի մնում։ մի տեղից կծրկա։ Ու ամենակարևոր պայմաններից մեկը սկզբնական շրջանում բացարձակ ֆինանսին պետք չի նայել։ Այսինքն եթե օրինակ եմ ասում, մտածում են այդ մարդու դեմքը հարմար է ինչ-որ միտեղ, ինքը չպետք է ասի ինձ ինչքան գումար եք տալի որ գամ։ Ինքը պետք է առանց քննարկման գնա, որովհետև քեզ պետք է երևալ այդ պահին։ Ուղղակի պետք է հանես այդ։ Հա, դու պետք է դու քեզ ցույց տաս։ Տեղ հարթակ է պետք, որտեղ դու քեզ ցույց տաս։ Այ երբ որ ցույց կտաս, երբ որ քո մասին սկսեն հետաքրքրվել, երբ որ դու քեզ կարդարացնես, երբ որ քո դերը մի հատը կդառնա 5 հատ, կավելանա դերերդ, բառերդ կշատանա, մի խոսքով արդեն կզգաս որ դու կամաց աճում ես, նոր այդ ժամանակ թեթև կարաս մի հատ ֆինանսի մասին հասկանաս։ Բայց սկզբնական շրջանում դա ճիշտ Ոչ մետի անդունդա։ Հա, միանշանակ, հենց սկզբի դու խես ջան, ասենք բան ես, այդ ասպարեզում չկայացած մարդ ես հələ որ, օրինակ, հայտնի չես։ Ասում են, ուզում են քեզ մի հատ տեսահոլովակում նկարենք որպես գլխավոր հերոս, օրինակ։ Ինչքանով է ճիշտ ու ինչքանով է խելամիտ, երբ որ դու դեռ հայտնի մարդ ես, քեզ ոչ մեկ չի ճանաչում, դու որը կընտրես, այսինքն ասես,
ինձ ինչքան փող եք տալի, գամ թե չէ նրանք ասեն, լավ, ինքը вообще-то պետք է ուզեր էլի, որ սենց հայտնի մարդու երգի կլիպում նկարվեր, թե ասեր ախպերս միանշանակ կգամ, ինձ ֆինանսման պետք չի, ինձ պետք է Երևան։ Քո ասածից գիտես ինչ ես դրոգեցի, նաև որ պետք է միշտ adekvat քո հնարավորությունները գնահատես, ոչ Միանշանակ։ գերնի ու հասկանաս լավ ես ով եմ, ինչ եմ ինձ ներկա, նորս դրա հասկանամ բանան։ Դու այդ բան կներեք իհարկե, ժողովուրդ ջան, բայց ես ճիշտն եմ ասում, ճակերտներով այդ ասպարեզում դու քեզնից հլվոր բան չես ներկայացնում։ Քեզ տենալու են, մարդիկ տենալու են մի հատ տաղայա կամ աղջիկա էլի։ Դաժե եթե շատ տաղանդավոր ես, բայց Կապ չունի, բայց դուք չեն ճանաչում քեզ, դու քեզնից բան չես հիմա այդ պահին, այդ ասպարեզում դու քեզնից բան չես ներկայացնում։ Երբ որ կգաս կհասնես ստեղ գոնե, որ մարդիկ քեզ 10-ից 4-ը 3-ը փողոցում կտենան կասեն, այ ես են մարդն է, նոր այդ ժամանակ դու մտածի, որ դու արդեն քեզնից ինչ որ բան ես սկսել ներկայացնել։ Նոր այդ ժամանակ կամած մտածի այդ ուղղությամբ, բայց ոչ թե հենց ամենասկզբից։ Քեզ պետքա ուղակի Երևալ, հարթակ, այսինքն մի հատ կամերա, մի 3 հատ։ Կամերայով Երևաս։ Հայտնի տեղով Երևաս, չունես որ դու քեզ նկարես գցես YouTube էլի։ Այսինքն ինչ որ հայտնի պրոյեկտում, հայտնի մի Ինչ որ տրամպլին պետք է Հա, էլի։ մի տրամպլին պետք է, որ այսպես տան քեզ ասել, մի հատ թռի տենանք ոնց ես թռնում, հա։ Թռնես ու լավ պատրաստված թռնես, որ չմնաս օթում, ոչ է վեր ընկնես։ հա։ Մի գծով գնաս։ Սպասել շանսին, եթե չի գալի, տենց ոնց որ ունենալ այդ Միշտ բանը։ պետքա սպասել կգա, մի օր հաստատ գալու է։ Մարդը վառ ապաց։ 14 տարի սպասել եմ, եկել եմ։ Նենց չի, մանես մարդը, կարանք չի մարդ կա, որը խոսքի ինքը տենց մարդ հա, ռեալ որ այդ բանը անցել է, էլի։ Ապեր 14 տարի 2001 թվականից մինչև 15 թվականը ես սպասել եմ այդ շանսին։ Ես միշտ դաժե այն փոքրուց այն փոքր ժամանակ իմ մոտ երազանք էր, ասում եի, արա տենաս Մկոյի դեմ որ դեմը sense կանգնեմ խոսամ իր հետ։ Չգիտեմ, Full House-ը սկսում էր ասում եի, տենաս կլինի մի օր տենց Տամարայի դեմը, Տիկին Տամարայի դեմը։ Լավ է, տես բաներ։ Ապա մանկական մտքեր էր մեջ, ես Փաստը մնաց փաստ, որ Տիկին Տամարայի դեմը ոչ միայն կանգնեցի խոսացի, նաև հարվածք էր, նաև իր հետ ճանապարհորդեցի Ամերիկա հյուրախաղերով, Մկոն դառավ իմ լավ ընկերը։ Մի խոսքով այն որ ամեն ինչ դրա համար եմ ասում, հնարավոր է։ Պետք է ուղղակի լինել համբերատար, աշխատել այդ ուղղությամբ ու շատ ու նպատակը սլաց լինել էլի, դա։ Դու ինչ կավելացնես, պարոն Հակոբյան։ Այսքանը։ Այսքանը, իրոք այսքանը։ Մտքից նոր եկա քո ջոգելով, եթե ասենք, այսքան ծանր, այսքան երկար չներ քո ճանապարհը։ Կարող է դու парքին հասնելուց ասենք ջարդվեր կամ ուզում ասեմ եթե հեշտ էր ճանապարհը, ոնց ես մտած։ Նույն ձև կգնաս։ Չգիտեմ։ Այդ մի հարցի չեմ կարող պատասխանել։ Իրականում չգիտեմ, կարող է այս ամեն ինչը զուտ այդ հենց քո ասած դժվարության հասնելու շնորհքն է, որ կոփվել է կյանքը։ Ես գիտեմ ինչերի մեջով եմ անցել, ինչ հիասթափություններ, ինչ են որ սպադներ, մի ժամանակ թողել ամեն ինչ, հետո հետ բերել, հետ վերադառնալ, այդ դժվարությունների մեջով երբ որ անցել ես ու գիտակցում ես դրանք ինչ են, միգուցե այդ ամեն ինչը գնահատելով եմ հիմա սենց, այդ չգիտեմ, բայց կարող է շատերի պես մի հատ են որ սենց ես անում ու արդեն всё դու ճանաչված ես ու այդ ժամանակ ես չգիտեմ ինձ ոնց կպահեի, իրականում չգիտեմ, բայց ես հիմա շատ գոհ եմ որ անցել եմ տենց բաների մեջ։ Դու գոհ ես, ոնց շնորհակալ ես այդ բաներին, հա, այդ ինչ հետ գնալու։ Ես շնորհակալ եմ այն ամեն դժվարությունից, որը իմ դեմը եկել է խի, որովհետև ես դա տեսել եմ, ես դա կոփվել եմ, ես հասկացել եմ ինչ դժվարություններ կարա լինի։ Այդ էի ուզում հասկանալ։ Վարկային կազմակերպություններից մեկից վարկով փող էի վերցնում, ապե աշխատում էի շինանյութի խանութում, արխային էին ընկել էլի։ Դե կավեն էին անում, ոչ մեկ տոմս չէր առնի տեն շատ, մեզ չէին ճանաչում են վաղտ։ Պրոստը մեր մոտ այնքան էր այդ կայֆ տալիս այդ կավեն խաղալը։ Տոմսերը 400 տեղեր օրինակ թատրոնը, մի 60 հատը հազիվ ծախվում էր, պատկերացրիր, պատկերացա կավեն կազմակերպի ինչքան ծախսա պետք։ Մի 60 հատը հազիվ ծախվում էր, տոմսի գինն է 1000 դրամ են վաղ։ Մնացածը բաժանում էինք խառը ուսանողության, բան որ դա զալը դատարկ չմնա։ Գնում էի ես վարկային կազմակերպություններից մեկից վարկով գումար էի վերցնում, տանում էի զալի արենդը տալիս էի, վարձավճարը, որ կար միկրոֆոններն էինք վարձում բան, որ կարենանք խաղանք, տեխնիկա բան։ Ու էլի աշխատավարձիցս տանում էի այդ վարկերը փակում էի։ Այսինքն ես արել եմ ամեն ինչ, ամենաանհավանական բաները, կարող է մի քիչ տուպոյ բաներ եմ արել, երեխա ունենալով, ընտանիք ունենալով այդ ամեն ինչը արել եմ, ռիսկի եմ գնացել,
Ապա բայց ես ուզեցել եմ անել, որովհետև այդ կավենը, ցանկությունը եթե այդ որ ելնա, հիշում էի, չկա, արա մտածում եմ, ասում եմ, ես բեմ եմ դուզ գալու, գիտեմ էլի, բեմ դուզ գամ, այս հումոր անեմ, մեռնելու են ու դա այդ մարդկանց այդ ծիծաղի ինձ այնքան է մոտիվացիա, այնքան կայֆ է տվել, որ ես չեմ նայել վարկին։ Մնացած ամեն ինչ չէ ճա։ Հա, այդ բան իրոք տենց է, երբ որ դու զգում ես, որ քո տվածը զալը վերցնում է ու քեզ արձագանքում է ծափերով կամ ծիծաղով, sense մտ էներգիայի ալիք է։ Մենք բաները ոնց ենք անում, ախպեր փաբերում այդ ստենդափները։ Մենք էլ որ առաջի կուզենք, ոչ մի բան հետաքրքիր չէ, մենք կայֆ ենք ստանում այդ բանը։ Այդ բանը որ դու բեմի վրա ես ու դու հումոր ես անում, ինձ թվում է մարդը խոսքի մի 7-8000 դրամ փող ենք վերջում աշխատում, գնում ենք այդ մարդը 7000։ Ալա դու գոնե այդ աշխատել եք, այդ Ապա գնում երկու հատ կոկտեյլ ենք խմում, այդ փողը բրծանում է ջոգում ես։ Հիմա նա ինքը ամենասկզբից ինքը ներքուստ իմացել է իր սիրած գործը որն է, բայց մարդկա ռեալ, ասենք հասնում է 30-ին ինքը նոր է հասկանում ճակատում իրան միջավ հետ։ Ես այդ միշտ բանի օրինակն եմ բերում, KFC օրինակն եմ բերում, որովհետև Սանդերսը երբ որ KFC-ն հիմնադրեց, ինքը 65 տարեկան էր։ Դիտի բախշե վերջնա։ Ու այդ վաղտա ինքը ջոգ է, որ ասենք ինքը կարում է նենց հավի միսը սարքի, որ ոչ մեկ չի կարում։ Ու դրանից հետո աշխարհի ամենամեծ ռեստորանների ցանցերից մեկն է ստացվել իր մոտ։ Դրա համար իտոգում է սաղ ամփոփելով կարանք ուղակի մի անգամ է շեշտենք, որ եթե կա ինչ-որ բան, որ գիտես, որ այդ քեզ դուր է գալիս, պրոստը գնա միջև վերջ։ Տաղանդավոր լիքը երեխեք կան, որ իրոք ես զգում եմ, որ տեսել եմ, իմ կավենի լիգայում խաղում են, ես տենում եմ, որ իրանք տաղանդավոր են։ Ճամփովը տեսել եք։ Հա, ես ուզում եմ իրանք այդ հնարավորությունը ստանան, ես չեմ ստացել, ես չեմ ունեցել այդպես հարթակ։ Իրանք ունեն հիմա։ Ու ես ուզում եմ իրանք ասեն, իրանք մտածեն, որ աղաս ունեն իրանք, որ կարա իրանք ինչ-որ մի հատ այդ ուղին բացի, որ իրանք իրանք ցույց տան, էլի զուտ այդ առումով։ Ես ընդեի լիգային, ասենք հայտնի մարդիկ են, Մենչին էլ էի կանչե, Գորնա Հակոբյան գալի, մի խոսքով լիքը հայտնի մարդիկ է ժյուրի տանը, որ իրանք էլ տենան, իրանք էլ նկատեն։ Ու իրանք դրանից լավ էին զգում, որ իրանք խաղում են, այտենց հայտնի մարդիկ են իրանք գնահատում, տենում են ինչ-որ բան ճանապարհ։ Իսկ մեր վախտով ապա ինչ էր, մենք կավեն ենք խաղում, ժյուրի սաստավը Հարսանիկ Վարող էր Կիրովականի, չգիտեմ, Ամենապետ բան ասել։ Ժեկի պետ բան։ Գերակշիռ մեծամասնությունը, օրինակը բերեմ Ամերիկայով, հա, սաղ մտածում են, որ օրինակ Ամերիկայի սելեբրիթիների կյանքը դրախտ է, էլի, ասենք են, որ սաղորը լրված կակային են շնչում, յախտեքի վրա անանաս են ուտում ու վсё։ Պիտբուլի կլիպերի Բայց ապա ասենք, որ դու իրանց ինտերվյուները նայում ես, իրանց մասին հոդվածներ ես կարդում, այդ մարդիկ ավելի շատ են չարչարվում, քան խոսքի, ասենք 12 հարկ ռայալ հանող բանվորները, որովհետև իրանք առավոտի ծիրիգում պախատի մեջ են։ Հա, հա։ Ու ասենք վստահ եմ ձեր մոտ էլ է այդ նույն վիճակը, որովհետև կարճ ժամկետներ, մեծ տավկեք։ Ապա դե հա մարդիկ մտածում են, նկարում են, փողը աշխատում են, կայֆերի մեջ բան, հայտնի են, մի խոսքով էս կամ Լիքը մարդ որ դրա համար էլ ուզում է, չէ՞, դե հեշտ լրվել։ Բայց вообще հեշտ չի։ Ապա ներսից որ տենում ես դա հասկանում ես։ Вообще հեշտ չի այնքանով, որ նախ պետք է կարենաս դու այնքան պետք է խելամիտ ու հասուն գտնվես, որ կարենաս ճիշտ դիմակայես այդ ամեն ինչին։ Ճիշտ։ Հիմա ես օրինակ բերեմ Ջասթին Բիբերը, որ կա։ Հա, հա։ Ջասթին Բիբերը շատ պատանի հասակում, չէ, ինքը դառավ աշխարհահռչակ դեմք։ Հա, հա։ Ու դա իրան խանգա, ինքը ճիշտ չկարեցավ դիմակայի իրան։ Հա, հա։ Հիմա վիճակը տեսել ես, ռոզվի մազերով, բանով, մի խոսքով։ Գունա ատող։ Հա, այսինքն ինքը այն երիտասարդն է, ով որ շատ շուտ հասավ փառքի։ Դա պատրաստ չէ՞, համ փողի, համ բան, հա, ու ինքը չիմացավ ոնց ճիշտ կառավարի այդ ամեն ինչը։ Պատկերացրի, ամենակարևոր բանն է, ես խի եմ դա ասում, մի այլ բան է հասնես ինչ-որ միտեղ, մի այլ բան է կառավարես ու պահես դա։ Ամենադժվար բանն է այդ կառավարելը։ Այսօր երբ որ մարդիկ դուրս են գալի փողոցով քայլում են, երկու հոգի մոտենում ասում է մի հատ նկարվենք, բան եմ, որ հիմա չէ երեխեք հիմա, արա խի հիմա չէ։ Այդ երեխեքն են, չէ՞ քեզ ռեյտինգ բերում։ Իրանք են, չէ՞ քեզ նայում, արա։ 100%։ Հիմա եթե դու իրանց վանում ես, ասում ես չէ, գնալու են տուն քեզ հետ ատպիս կայրնեն, քեզնից սկսեն զզվել, իրանք էլ իրանց ծանոթներին, բարեկամներին, դասարանցիներին ասեն, սաղ սկսեն քեզնից զզվել, քու մասին տպավորություն կազմեն։ Մի երկու ամիս հետո ջոգելու ես, որ շատ քիչ է քու երկրպագուների։ Վերջ ինքն է, չէ՞, քեզ իտոգում։ Բա այդ եմ ասեմ, իրանք են քեզ բերելը տե հասցրել։ Ես իրանց վանում, իրանց առաջինը իրանց պետքա դու ասես հլարի նկարվենք, արա կյանքիդ մեռնեմ, ոնց չէ։ Հա, հա։ Ջոգիր, այդ ճիշտ կառավարելն է, ճիշտ գնահատելն է, որ պոզիցիաները պետքա ճիշտ դասվի։ Ու գործի մեջը պետք է տենց փոխաբերական սովածել ես մի տեսակ, չէ՞, քաղցը մեջը տեղ։ Միշտ պետքա աշխատելու բան ունենաս։ Չէ, այդ ինձ թվում է այդ առաջ գնալու ցանկությունը եւ այլն, դաժե Հայաստանի պես փոքր շուկայում
շատ կարևոր է որ ունենաս։ Ստե միշտ աշխատելու տեղ կա, ընդհանրապես միշտ։ Սուտ է ժողովուրդ, այն մարդիկ ովքեր հիմա 14-15 տարեկան էս ամեն ինչը նայում են ուզում են աղասի պես լինեն, չգիտեմ, X մարդու պես լինեն, իրանք ոչ սուտ է, որ դուք ոչ մի փորձություն չեք ունենալու։ Կարևորը դուք ոնց եք, ամենակարևորը ոնց եք դա հաղթահարում, ու ամենակարևորը ինչ նաստրոյով եք, հա, ոնց որովհետև հիմա մարդը պատմում է ռեալ վարքերի մասին, պատմում ռեալ դժվարություն, հումորով, խնդալով։ Օրինակ այս գիրքն է, չէ՞, հիմա իմ դեմ sense դրած է։ Ես այս գրքի մասին ինչ-որ բան պետք է հայտնեմ, օրինակ եմ ասում, կարծիք պետք է հայտնեմ, ու շատ վճռական որոշում պետք է տամ, չէ՞, օրինակ։ Ես սովորել եմ ոչ թե մտածեմ այս քանի շուրջ, ես փորձել եմ sense անեմ։ Փորձել եմ sense անեմ, մի հատ բացեմ իրան, այսինքն մի քանի վերսիա դու պետք է ունենաս։ Նոր ըստ դրա արդեն, այսինքն խի եմ ասում տակ գլխով, որ այդ պահին անապահ պետք չի որոշումներ կայացնել։ Իհարկե։ Ինչ-որ մի բան եղավ, մի հատ փորձի վերլուծեց, դա խի եղավ, խի հենց այդ պահին եղավ, պատկերացրու, ու խի հենց քո հետ եղավ։ Այդ ամեն ինչի պատասխանը, երբ որ դու քո մեջ գտնում ես, դու պատասխանը շատ հեշտ է։ Դաժե թե բացասական բան է, չէ՞։ Դաժե եթե բացասականը այդ պատասխանը շատ օպտիմալ անում, էլի շատ բան է անում։ Եթե բացասականը կարողանաս այդպես վերլուծես, ես էլ եմ շատ ճիշտ ասեց, համակարծիք եմ այդ ամեն ինչի հետ։ Ռեալ ինձ թվում է մեր հասարակության մեջ լիքը խնդիրներ ավելի կփոքրանան, եթե մարդիկ ունակ լինեն բացասական երևույթները մի հատ sense 360 պատատեն նայեն։ Դա խնդիրները sense տարբեր կողմերից են։ Հասկանալ, ամեն ինչ շատ ավելի խորն է, էլի, քան մեզ թվում է։ Հետարքի բան է, ծիր։ Գրքին անդրադառնանք։ Անդրադառնանք ինձ թվում է, կարելի է։ Այսօր Մեր ֆորմատի համաձայն, Հարութ Կբեյանի գիրքն է բերել, որը ենթադրում եմ շատ քանի որ աղասն խորտ տվել։ Բայց հետարքիր է, օրինակ դու լինելով հումորի աշխարհի մարդ, բերել ես ավելի շատ քաղաքականության ու տենց մի քիչ պատմական վերլուծություն պարունակող գիրք, այդ պետքա կապ չունի դա, պետքա ամեն ինչի մասին մարդը ինֆորմացված լինի, պետքա ամեն ինչի մասին ինքը իմանա, չգիտեմ, կարդա, օրինակ գիրք կարդալը ես երևի թե որ սուտ չասեմ, արդեն մի 8 ամիս, մի տարի համարյա, անդադար, օրվա մեջ պարտադիր մի 2 ժամ գիրք կարդում եմ, ու մի հատ կարևոր բան ասեմ, երբ որ հա գիրքը դա ուրիշ կրթություն է, դա ուրիշ ձև է ճկունացնում միանշանակ, բայց մի հատ ստեղ ուրիշ կարևոր բան կա, երբ որ որոշ ժամանակ անց առաջ ուզում եմ հիշեմ ամիսը, որ ամիսն էր, հոկտեմբերն էր ոնց որ, մի 6-7 ամիս առաջ մի խոսքով, մեր հեռուստաընկերությունը եկել էր մեր շատ սիրելի հայ ընկերներից շատ հայտնի տաղանդավոր Գարիկը Մարտիրոսյան։ Մենք պլանավորեցինք իր այդ հանդիպում, հանդիպեցինք, խոսեցինք։ Ու ինքը մի շատ հետաքրքիր բան ասեց տղեկ, ես խորհուրդ եմ տալիս ձեզ, եթե դուք ուզում եք դառնալ լավ սցենարիստ, երբ որ դուք ուզում եք դառնալ խաղալու, սիթքոմում խաղալու կամ բեմի վրա խաղալու այն ունիկալ դեմքով, որ կարող է այսինքն ոտը գետնին տա ու մի հատ տեղ ունի իմպրովիզանի, շատ կարդացեք ֆիզիկայի գրքեր։ Ֆիզիկայի գիրքը ասավ ուղեղդ, եթե գիրքը իրան սենց է սարքում, ֆիզիկան սարքում է սենց, տարբեր ձևի է ինք իրան։ Ասավ փորձեք կարդացեք, փորձեք կարդացեք ու կհամոզվեք, որ դա ես ճիշտ եմ ասում, որովհետև այսօրվա ասում մեր տղեկին կամեդի ես բոլորին եմ ստիպողաբար ֆիզիկայի գիրք կարդալ, հիմա չեն կարող կտրվեն։ Լուրջ ես ասում։ Հիմա չեն կարող կտրվեն ու հիմա մրջունի պես գրել են գրում բոլորը։ Ու ինչ որ մաղթանք երևի, հա, ասչան, որտեղ ավանդույթի համաձայն մեր հյուրերը գիրքը մակագրում են, որտեղ խաղարկվելու է այս գիրքը մեր հետևորդների շրջանում։ Ուզում հասկանամ ինչ գրեմ։ Սիրով անուններ գրեմ, թե հաղորդման անունը գրեմ։ Կարաս ստորագրես ուղղակի, ոնց արվում է։ Խառը թոքի կամ կարաս անուն չգրես կամ մեր բոլոր հետևորդներին կամ այն մարդուն ոչ բոլոր չէ, երևի այն մարդուն գրի անչի համար։ Հա։ Հա։ Okay։ Մինչև աղասը գրում է, ես հիշացնեմ ինչա պետք անը, պետք է բաժանորդագրվել ուրեմն Խառը թոքի YouTube-յան էջին,
մեր Facebook-ին, մեր Instagram-ին ու քանի որ այսօրվա Telegram-ը ենք հեսա հա, բացել։ Telegram-ին էլ անպայման ու քանի որ այսօրվա ու առասարակ մենք բոլորի հետ, բայց այսօրվան մաքսիմալ խորհուրդներ են մարդկանց ու փորձում ենք մենք օգնենք։ Չէ, լավ է։ Ինձ թվում է լավ կլինի մի հատ ասել իքը խորհուրդներ ասես կարևոր, մարդիկ գրեն մի հատ էլ իրանց կողմից խորհուրդ, կարևոր որ չգիտեմ, օրինակ բոլոր մեկնաբանությունները կարդացող մարդիկ Կամ կարաք հակիր ձեր պատմությունը ներկայացնեք հաջողության, դուք օրինակ ոնց եք դժվարությունների վրայով անցել, ինչի եք հասել ու բան, հա, հետաքրքիր արդյոք ինչքանով է կարևոր պայքարը շարունակելը քո ուզած նպատակի համար, քո սիրած գործով զբաղվելու համար։ մենք բոլոր մեկնաբանությունները կնայենք, մեկին կընտրենք ու այդ ընտրված մարդուն Աղաս Մանուկյանի ստորագրությամբ այս հրաշալի գիրքը կասնի։ Աղաս ջան, մերսի շատ։ Ձեզ մերսի տղեկ շնորհակալություն, ջան, որ շատ մերսի հրավիրելու համար, բայց իրականում այն որ գիտես ոնց էր, 3 մինչև ուշ գիշեր սյոմկի եմ եղել։ Հա։ Այսօր որ եկածտեմ որ միանգամից հոգնածությունը սա համանց է, համսն սա ահա որ լավ խոսացինք, լիցք Նա հաղորդեցինք։ շատ հաճելի նստեց։ Իսկական խառը թոքեր։ Հա, այն որ հաճախակի սենց հանդիպումներ կազմակերպեք։ Անպայման։ Ոչ միայն հաղորդման շրջանակներում, նաև հաղորդումից դուրս։ Ես իմ ընկերներին անպայման խորհուրդ կտամ այս հաղորդումը։ Ես կամ եմ մարտահրավեր նետեմ։ Այո։ Օրգանն էլի։ Կամերան կոննա ֆորմատի Ես մարտահրավերը նետում եմ այս հաղորդման ու չնայած հաստատ գալու են, բայց այս մարտաձև իմանալի։ ֆորմալ թղթաբանություն է, հա։ Մարտահրավերը նետում եմ Գորին Հակոբյան եւ Բենուին Ավետիսյան, անպայման գալիս եք տղեկ։ Լիցքաթափվում եք, խոսում եք ձեր խառը պատմություններից, ձեր անցած ճանապարհից։ Նա հետաքրքիր մարդկանց խորհուրդ կտենակ ինչքան պոզիտիվ ու ինչքան էներգիայով լի տաղավար ունեն, որն որ չեմ ուզում վեր կենամ, ինչ կան, ես չեմ